Իրանի խորհրդարանի փոխնախագահը Բաքվի գործողությունների մասին. Մեր համբերությունը չափ ու սահման ունի, Slim KTM-ը գրում է։ Իրանի խորհրդարանի փոխնախագահն հարադարձել է Թեհրան-Բաքու հարաբերություններին։ Ալի Նիկզադիի խոսքով Իրանը հզոր երկիր է, որը միշտ հարգանք է տածել հարևան երկրների նկատմամբ։ Ադրբեջանը պետք է իմանա, որ իսլամական հեղափոխությունից հետո Իրանի հարևաններից մեկը սխալվեց եւ չնայած տարբեր երկրների աջակցությանը 8 տարվա ընթացքում չկարողացավ Իրանի դեմ կանգնել։ Այդ իսկ պատճառով Ադրբեջանը պետական այրերին խորհուրդ ենք տալիս հարգել բարի դրացիականության սկզբունքը, նշել է Իրանցի Պաշտոնյան։ Իգզադը մեկնաբանել է նաև վերջերս Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարցակումը, շեշտել, որ հանցագործը անձնական դրդապատճառներ է ունեցել, և այդ հողի վրա դիվանագիտական որևէ արճակատում անընդունելի է։ Լավրովի անսպասելի պահանջը. Ռուսաստանը տապալում է գործարկը։ Yerevan Times.com-ը գրում է. Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան ու Գերմանիան նախազգուշացրել են Ռուսաստանին, որ Իրանի հետ առևտուրը երաշխավորելու է իր պահանջները, վտանգում են գրեթավարտված միջուկային համաձայնագիրը։ Բանակցությունները հասել են գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի վերականգնման քննարկման վերջին փուլին, որի համաձայն Իրանի նկատմամբ պատժամիջոցները հանվում են նրա միջուկային ծրագիրը սահմանափակելու դիմաց։ Սակայն անցյալ շաբաթ օրը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն անսպասելիորեն պահանջեց լայն երաշխիքներ, որ Իրանի հետ Ռուսաստանի առևտուրը չի տուժի Մոսկվայի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներից կապված Ուկրաինա ներխուժման հետ, նշում է լրատվական գործակալությունը։ Ոչ ոք չպետք է փորձի օգտագործել ԳՀՀԾ-ի բանակցություններն երաշխիքներ ստանալու համար, որոնք չեն հանդիսանում դրա մասը, ասվում է 2015 թվականի համաձայնագրի մասնակից Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի ու Գերմանիայի համատեղ հայտարարության մեջ։ Սահաղի գործարքի փլուզմամբ, ասվում է հայտարարության մեջ, ավելի վաղ Վաշինգտոնը հայտարարել էր, որ չի համաձայնի Ռուսաստանի պահանջներին։ Ռուսաստանը փորձում է տապալել Արևմուտքի ու Իրանի միջև գործարկը, քանի որ իրանական նավթն ու գազը կարող են այլընտրանք դառնալ ռուսական էներգակիրներին, որոնցից ներկայում հրաժարվում են Արևմուտքում։ Բացի այդ, Իրանի հետ գործարկը կբարձրացնի Թեհրանի աշխարհաքաղաքական դերը տարածաշրջանում, մարգինալացնելով ոչ միայն Ռուսաստանին, այլև Թուրքիային։ Ռուսաստանը պահանջում է, որ Ռուսաստանի ու Իրանի միջև ցանկացած առևտրային, տնտեսական ու ներդրումային գործակցություն չպետք է ենթարկվի ԱՄՆ-ի ու ԵՄ-ի պատժամիջոցներին։ Արևմտյան դիվանագետները կարծում են, որ տեսականորեն հնարավոր է վերականգնել իրանական միջուկային գործարքն առանց Ռուսաստանի, բայց դրա համար պահանջվում է, որ Ռուսաստանի փոխարեն այլ երկիր համաձայնի ընդունել Իրանում կուտակված հարստացված ուրանի պաշարները և մատակարարել բնական ուրան։ Լավրովի անսպասելի պահանջը, Ռուսաստանը տապալում է գործարքը։ Ալիևը որոշել է հարվածել Պուտինին, պատժելով Մարգարիտա Սիմոնյանին, Slim KTM-ը գրում է։ Ռուսաստանի տարածքում ադրբեջանական, ավելի ճիշտ է ասել, ալիևյան լրատվամիջոցների արգելանքից հետո, որոնք զբաղված էին Պուտինին քննադատելով, Ադրբեջանում աշխույժ քննարկումներ են սկսվել ռուսական լրատվամիջոցների հետ անել նույն քայլը և արգելափակել դրանք։ Այսօր արդեն Բաքվում հստակ քննարկում են Մարգարիտա Սիմոնյանի, Ռուսաստանն այսօր և Սպուտնիկ ադրբեջան լրատվամիջոցների արգելափակելու մասին։ Ադրբեջանցիներին հատկապես հիստերիայի մեջ է գցել Սիմոնյանի վերջին մեկնաբանությունը։ Մարգարիտա Սիմոնյանը սոցիալական ցանցի իր էջում տարածել է ռուսական խորհրդանիշի լուսանկարը, լատինատար Z տառը, ռուսական եռագույնից ստեղծված, որը գեղեցիկ ձևով պատրաստել էին Ստեփանակերտում։ Սիմոնյանը լուսանկարին կից գրել էր. Ստեփանակերտում շատ գեղեցիկ է, շնորհակալություն։ Եվ ահա Սիմոնյանի այս քայլը Ադրբեջանում համարել են սադրիչ ընդդեմ Ադրբեջանի իշխանությունների և սկսել են գործընթաց, որով ուզում են արգելափակել Ադրբեջանի տարածքում Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցների հետագա գործունեությունը։ Ի դեպ, Մարգարիտա Սիմոնյանին Ադրբեջանում նաև հիշել են հետևյալ ձևակերպումով, և մեր ինչին է պետք Պուտին քարոզիչ հայ Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցները։ Իրավիճակ է փոխվել ամերիկյան երկու ղերց Հայաստանի, լրագիր KTM-ը գրում է։ Անվտանգային հարցերում ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, բայց հիմա իրավիճակը փոխվում է, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ Նա ասել է, որ ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, քանի որ Հայաստանում ռուսական ռազմաբազա կա, և Հայաստանն անդամակցում է ՀԱՊԿ-ին, որի կազմում է նաև Ռուսաստանը։ Մենք մի քիչ ավելի մեծ դեր կարող ենք խաղալ ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի անվտանգության տիրույթում, և ես կարծում եմ, որ մտահոգիչ է, որ ռուս խաղապահներն Արցախում նույնպես վտանգված են ինչ-որ առումով, որովհետև Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում այնտեղ խաղապահ զորք ունենալ, ասել է Փալոնը։ Կոնգրեսականը Հայաստանի խորհուրդ է տալիս ավելի սերտ շփումներ ունենալ
Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ։ Միգուցե անհրաժեշտությունը այդ ուղղությամբ նայել այս պահին Հայաստանի համար, որովհետև ռուսական անվտանգության պակտը կարծես թե Հայաստանը չի ընդգրկում։ Երեկ Երևանում ամուլի ասուլիսի ժամանակ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Ֆրայսը ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև ռազմական համագործակցության մասին հարցին այսպես է պատասխանել. «Որևէ կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ, բայց խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ է արել»։ Ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է՝ հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս այնքան արմատական չեն, ինչպես եղել են, եւ վստահաբար կլինեն փոփոխություններ։ Այս պահին քննարկումներ տեղի են ունենում մասնավորապես այն մասին, թե ինչ հարաբերություններ կզարգանան ներառյալ անվտանգային տիրույթում։ Այս քննարկումները բավական ինտենսիվ են ընթանում։ Ամեն ինչ ասված է պարզ առանց ենթատեքստերի։ Ընդհանրապես հիմա աշխարհում բոլորն ուղիղ են խոսում, աշխարհակարգ է փոխվում, դիվանագիտական խրթին ձևակերպումների եւ սեթևեթանքների ժամանակ ու կարիք չկա։ Նույնքան պարզ ամերիկացի օրենսդիրները հայտարարում են այն մասին, որ ՀՀ իշխանությունը մեղմ ասած անհրաժեշտ քայլեր չի կատարում անվտանգության ու արտաքին քաղաքականության հարցերում, համարժեք չլինելով համաշխարհային փոփոխություններին։ Հայկական քաղաքացին ընդհանրապես եւ մասնավորապես խորհրդարանը կազմող ուժերն իրենց պրիմիտիվ բնույթով գործընկեր չեն համաշխարհային փոփոխությունների ժամանակաշրջանում, ինչն էլ Հայաստանը դարձնում է այդ փոփոխությունների օբյեկտն ու թիրախ։ Տարիներ առաջ ամերիկյան փորձագիտական հանրությունը, որի վերլուծական զեկույցները դրվում են ՊԴՊ-ի եւ Պենտագոնի մշակումներում, Հայաստանն արժևորել էր այս տեսանկյունից 2010-ական թվականների կեսին լիովին ռուսականացված երկիր ԵԱՏՄ բռնակցում բոլոր ենթակառուցվածքների վերջնական օտար ռուսական ուժային կառույցների բանակի ինտեգրում եւ այլն, ինչ տեխնոլոգիայով է դուրս բերվելու այդ իրավիճակից։ Դա իսկապես բարդ փորձագիտական մտքի համար հետաքրքիր խնդիր էր, միևնույն ժամանակ հայկական քաղդասի փորձագիտական շրջանակների ու ԶԼՄ-ների գերակշիռ մասի ռուսահպատակության ու ծայրահեղ դեգրադացվածության պայմաններում որևէ տեխնոլոգիա չէր կարող աշխատել, ինչն էլ անխուսափելի էր դարձնում հայկական կորուստները։ Դրանք ավելի են մեծանում հայկական գործոնի եւ իրավունքների փաթեթի գիտակցությունը մամբացակայության կամ դիտավորյալ անտեսելու պատճառով։ Իսկ աշխարհում շատ լավ գիտեն հայկական գործոնի իրական ուժը, մասնավորապես Մոսկվան ու Անկարան, եւ նրանց համատեղ ագրեսիայի ծավալն ուղիղ համեմատական է հայկական գործոնի ուժին։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանն ու Կովկասյան տարածաշրջանը թուրքերին հանձնելով։ Հայկական գործոնի չեզոքացման, ըստ այդմ հայկական պետականության վերացման, ռուս-թուրքական պլաններն անհնար կլինեին, եթե Հայաստանում լիներ սեփական գործոնի եւ իրավունքի գիտակցում։ Դրանք համաշխարհային զարգացումների համատեքստում դիտարկելու կարողություն ու հայտ։ Ռուսաստանին հայերը պետք է ճանապարհեին ոչ թե մինչև վերջ կառչելու նրանից անխուսափելիորեն կորուստներով, և դա էր նոր աշխարհակարգում Հայաստանի քաղաքական հայտի ու սուբյեկտության գրավականը։ Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ, լրագիր ԿՏՄ-ը գրում է։ Երկու շաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսից համակային զորքերի զորավարժություն են սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թրչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների եւ բարձունքների գրավում եւ վերահսկում։ Վերջին երկու տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցելու անթաքույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը ող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս է շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն եւ Մոսկվան ուշադրության չեն էլ արժանացրել Հայաստանի առաջարկները եւ միջանցքի ուժային բացման հավանական
բնակարությունն ու ժամկետները կախված են Իրանի եւ արևմուտքի դիրքորոշումից։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Slim.am-ը գրում է. Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտը հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը եւ ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ առիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Yerevan Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն եւ միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար եւ հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ եւ միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։